որովհետև ոչ մեկ չի նայելու։ Կարամ տրուսիկով չի, բայց կարամ նկարը ուղարկեմ նայես տեսնես, որ մի գնա է, ուր ես գնում, բայց ուր ես գնում, բայց ես նորմալ փող եմ աշխատել, ձերպես փող չեմ աշխատել, արին ստե մի գնա, վախեցար։ Հետ արի, եղբայր, հետ եկեք, 20 րոպե կյանքները կերար բոլորիս, խնդրում եմ նստի լսի, խնդրում եմ նստի լսի էլի, կլսես չէ հետո, շնորհակալ եմ, եղավ, շարունակեմ, այդ 20 րոպեանոց ելույթը մի քանի բան կար, որ մեջը տպավորվեց, այդ մեկը, որ վիրավորանք հնչեցրեցիր, մյուսը էտեն էր, որ մեկ էլ պահի տակ ասում էր պատկերացրեք ու նկարագրում էր այն իրավիճակը, երբ որ կար առաջին հանրապետության ժամանակ, փորձելով դրանով արդարացնել կամ ինչ-որ ձևով նկարագրել այն իրավիճակը, որը որ բերեց նրան, որ առաջին հանրապետությունը վերացավ։ Հիմա դուք պատկերացրեք մի իրավիճակ, երբ որ 30 տարվա գաղջից հետո, մարդկանց ծեծելով սպանելուց հետո, մարդկանց թալանելուց հետո, ընտրություններ կեղծելուց հետո, մարտի 1 հոկտեմբերի 27 անելով, այս դահլիճում մարդկանց գնդակահարեցի հետո Հայաստանի Հանրապետության քաղաքացին մի օր դուրս է գալիս եւ կոալիցիոն դաշնակցությանը հանրապետականին ասենց ճանապարհում է եւ պրծնում է այդ բանը մղձավանջից, վերջանում է այդ մղձավանջը, նոր եկած իշխանությունն է եւ ընդամենը մի տարի հետո սկսում է համաճարակ, համաշխարհային համաճարակի ընթացքում Թուրքիան եւ Ադրբեջանը, որոնք իրար հետ մոտավորապես 110 միլիոն են կազմում, ել չեմ ավելացնում Պակիստան երկիրը, որը որ նույնպես աջակցում էր, հարձակվում է Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի քաղաքացիների, ինչպես նաեւ Ղարաբաղի վրա հարձակվում է։ Այդ ընթացքում ներսում զինվորականները, որոնք որ փառահեղ տենց գովաբանված էին վերջին 30 տարվա ընթացքում, սկսում են սուտ տեղեկություններ պատմել ռազմաճակատում տեղի ունեցած իրավիճակի ժամանակ։ 5 տարբեր տեղեկություն են հայտնում, մեկը մի բան ասում, մյուսը մի բան ասում։ Այս նոր իշխանությունը բնական է տենց ընտրված, առաջին անգամ ընտրված իշխանությունը փորձում է ինչ-որ ձևով իրավիճակը փրկի, որովհետև դե պարզ է ինչի համար փորձում է փրկի, այդ ընթացքում ներսում, պետության ներսում գործի է դրվում 5-րդ շարասյունը։ Ազգային եւ բանը տենց հայրենասիրական լոզունգների տակ ներսից սկսում են պետությունը քանդել եւ փորձում են այնպիսի իրավիճակ ստեղծեն, որ պետականությունը որպես այդպեսին վերանա, որպեսի մի, չգիտեմ, զինվորական խումբ, զավթի իշխանությունը եւ Հայաստանի Հանրապետությունը ունենա այն ճակատագիրը, ինչ ունեցավ 1920 թվականին, օրինակ։ Տենց իրավիճակում։ Դրանից հետո Փառք Աստծո Հայաստանի Հանրապետության իմաստուն ժողովուրդը, չնայելով այն բանին, որ աչ ու ձախ բոլորին ասում էին դավաճան, որ 4000 զոհը վերածում էին 5000-ի, մեկ-մեկ 7000-ի, բոլորին մեղադրում էին այն բանի մեջ, որ իշխանությանը մեղադրում էին այն բանի մեջ, որ այդ զոհերը իրանց հետ է կապված եւ իրենց մեղավորությունը, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գնում է ասում է, չէ եղբայր, ես շատ լավ գիտեմ, ում պատճառով է եղել այս պատերազմը։ Ես շատ լավ գիտեմ, ինչի հետևանքով է եղել այս պատերազմը եւ նորից քվեարկում է գործող իշխանության համար։ Այդտեղ բոլոր պլանները քանդվում են։ Հետո նորից գործի է դրվում պլան B-ն, դա Հայաստանի Հանրապետությանը ներքաշել պատերազմի մեջ, որպեսզի պատերազմը արդեն բերել Հայաստանի Հանրապետության տարածք, բերել խաղաղապահներ, այդ բանի ֆոնի վրա փոխել Հայաստանի Հանրապետությունում իշխանություն եւ իշխանության բերել մարիոնետային մի իշխանություն, որը որ անցյալի պես կպարի ուրիշի դուդուկի տակ։ Եվ Փառք Աստծո դա նույնպես չի ստացվում։ Հիմա ինչ է կատարվում։ Հիմա կատարվում է հետեւյալը, այդ 5-րդ շարասյունը շարունակում է գործել, այն գործում է նաև ազգային ժողովում, այն փարոսիկների պես համահունչ աշխատում է հակառակորդի հետ, մեկ-մեկ ռուսերեն լեզվով, ինչպես նաև օրինակ ես ենթադրում եմ, որ ինչ-որ դրվագներ
որը որ քիչ առաջ հնչում էր, ռուսերեն լեզվով է եկել այդ դրվագները եւ թարգմանվել եւ գեղեցիկ հայերենով փորձ է արվել ներկայացվել։ Դրա համար, գիտեք ինչ, տեքստը պետք է ինչ որ ձևով բռնի մարդուն։ Դրա համար, երբ որ լավ չես թարգմանում այդ տեքստը, ասենք Google Translate-ով ես թարգմանում կամ լավ չես տիրապետում, այսինքն մի հատ այդ 20 րոպեանոց անիմաստ տեքստերից է ստացվում, որը որևիցե բանի չի բերում։ Իսկ դուք իշխանություն չեք ուզում վերցնեք, ընդդիմությունը չի ուզում իշխանություն վերցնի, եւ դրա ապացույցները շատ են։ Ենթադրենք, եթե ուզում եք իշխանություն վերցնեիք, ինչ էր պետք Վազգեն Մանուկյանին բերել։ Երբ որ մեզ ասում եք աթոռից կարճած, բայց եթե այդ աթոռը տենց լավն է, 2020 թվականի ավարտին այդ աթոռը տենց լավն էր, ինչի ոչ մեկ չհամարձակվեց այդ աթոռը վերցնի։ Վազգեն Մանուկյանին բերեցիք։ Որովհետև այդ իշխանությունը դուք չէիք ուզում վերցնեիք, 2020 թվականից հետո իշխանությունը փողոցում գցած էր։ Դուք չվերցեցիք այդ իշխանությունը, որովհետև պետք չէր, պատասխանատվություն էր։ Հետո էլ չուզեցաք վերցնեք, որ դրա համար բերեցիք Կանադայի քաղաքացուն, որպեսզի իշխանություն չվերցնեք։ Դուք չեք ուզում իշխանություն վերցնեք, առնվազն միջև այս պահը դուք չէիք կարողանում ու չէիք ուզում վերցնեք, որովհետև պատասխանատվություն է, բայց հետո ինչ եք անելու։ Կանգնելու եք ասեք նախկիններն են մեղավոր, մենք մարդիկ չեն հավատալու, որ մենք ենք մեղավոր, որովհետև մասնակից են եղել այդ ամեն ինչին եւ քվեարկել են։ Դուք իշխանություն չեք ուզում վերցնեք նաեւ հիմա։ Չեք ուզում։ Ձեր նպատակը հաջորդ ազգային ժողովում հայտնվելն է։ Այդ ելույթները, որ գալիս եք 4 տարի է, 5 տարի է այդ նույն բանը ասում եք։ Ինձ ձեզ թվում է, բացի ձեր կողքի շրջապատում հավաքվածները ինչ որ մարդ ավելանվել է, այն մարդը, որը որ մեզ ընտրել է եւ ինչ որ բանի հետ կապված միգուցե վաղը մեզ չի ընտրելու, ձեզ չի ընտրելու, գնալու է երրորդ մեկին ընտրի, բայց ձեզ չի ընտրելու։ Նենց որ այդ որսը դադարեցրեք, դուք իրականում տուպիկի մեջ եք եւ այդ տուպիկը այտենց քաղաքական լուրջ տուպիկ է։ Այն նույն բաները, այն նույն, այսպես ասած, քաղաքական վերլուծաբանները, որոնք որ հիմա հայտնվել են ինտերնետում, ոդքասթներ են անում, հարցազրույցներ են տալի, դրա իմաստը ո՞րն է։ Հաջորդ ցուցակներում հայտնվել է։ Ես լավն եմ, դեռ ելույթ եմ ունեցել, այսօրվա իշխանությանը քննադատել եմ, ինձ էլ վերսեք։ Հիմա հարգելի քաղաքացիներ, մրցույթը սկսված է։ Ով կհայտնվի ընդդիմության հաջորդ ցուցակներում եւ այն ամեն ինչ որ դուք տեսնում եք հեռուստատեսությամբ, ինտերնետով եւ մնացածով, ուղղակի առաջարկ է։ Մարդը գալիս է առաջարկում, տեսեք, ես կարամ այսիշ բանը ասեմ իշխանությանը եւ ինձ էլ վերսեք ձեր ցուցակ։ Խնդրեմ, շարունակեք ձեր մրցույթը։ Ես վստահ եմ, որ շատ մարդիկ այլևս հաջորդ ազգային ժողովում ստեղ չեն լինելու, ինչ որ նոր մարդիկ կհայտնվեն եւ դա նորմալ է ժողովրդավար իշխանության պարագայում։ Այնուամենայնիվ ինչ վերաբերում է դաշնակցության, ասում էր դաշնակցությանը փակել, ինչ որ սես բաներ խոսում, այն ինչ որ անում է դաշնակցության հայաստանյան այն կազմը, որը որ այսօր կա նաև Հայաստանում դաշնակցության փակման գործում չի արել որևիցե մեկ։ Այն ոնց որ դուք վարկաբեկում եք դաշնակցությանը, ոչ մեկ չի արել։ Դուք հայտնվել եք դաշնակցականները ազգային ժողովում, ուղղակի այդ պատերազմից հետո Հայաստան դաշինքի ֆորմատով Ռոբերտ Քոչարյանի դրամաբանության մեջ։ Ձեր կազմը, ձեր մասնակցությունը գնալով իշնում էր եւ էլի իշնելու է, ու դուք էլ դա լավ գիտեք, դա խայտարակություն է, շատ վատ է, դա իրոք տխրելու առիթ է, որովհետեւ մարդը 130 տարի քաղաքական դաշտում լինի ու գնալով իրան կորցնի։ Այնուամենայնիվ խնդիր ունեք եւ հաջորդ գումարման մեջ բնական է, որ այդքան ներկայություն չեք ունենալու, չգիտեմ ընդհանրապես կունենաք թե չեք ունենա, բայց վերադառնալով թեմային ես մի հարց ունեմ, էլի ձեզ հարգելի մեր հյուր լսում եք։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Պարոն Հակոբյան, ոնց է ստացվում, որ որոշ հեռուստաալիքներ կարողանում են ցույց տալ նորագույն ֆիլմեր, այսինքն ես գիտեմ